պայվել եւ եւ ինչ եղավ։ Պարոն վարչապետ, ձեր ընդդիմախոսներն ասում են, եթե դուք այդ ամեն ինչը այդպես խորությամբ թե ինչքան վատ են մեր գործերը, գիտեք, ինչու ձեր նախընտրական խոստումների մեջ ներառեցիք Շուշին, Հադրութը հետ բերելու փրկություն հանուն այդ թեզերը ինչու բերեցիք։ Չէ, տեսեք, այնտեղ խոսքը եղել է 21-ի ընտրությունների ժամանակ, խոսքը եղել է այդ բնակավայրերում եղած հայկական բնակչության այնտեղ ապրելու հնարավորության մասին։ Բայց դուք կարող եք ասել, որ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի մասին արձանագրում է եղել նախընտրական ծրագրում։ Եվ այդ, ասեմ ինչու, եւ այդ նախընտրական ծրագրի այդ դրույթի հետևից գնալով ա, որ մենք եկել ենք, նորից վերանայել ենք, նորից վերակննարկել ենք այդ թվում 1996 թվականի Լիսաբոնի գագաթաժողովը, բայց մենք ինքնորոշման իրավունքի հետևից գնում էինք, որ ինչի՞ ասենք նշաձողը պետք է իջեցնել, որովհետև մենք ուզում էինք ինքնորոշման մասին մեր պատկերացումները համապատասխանեցնել ինքնորոշման մասին միջազգային հանրության պատկերացումներին։ Որտեղ է միջազգային հանրության պատկերացումները Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման մասին։ Դա 1996 թվականի Լիսաբոնի գագաթաժողովի պատկերացումներն է։ Մենք ասցինք, ժողովուրդ, մենք գնում ենք ինքնորոշման իրավունքի հետևից, բայց քանի որ մեր նշաձողը էստեղ է, միջազգային հանրության նշաձողը էստեղ է, մենք պետք է մեր նշաձողը իջացնենք, փորձենք առնվազն մոտեցնենք միջազգային հանրության պատկերացրած նշաձողին։ Եվ այս պարագայում մենք միջազգային կոնսոլիդացիա կապահովում ենք Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի շուրջ։ Ինչպես վերջերս ընդդիմությունը ասում է, բա ինչի՞ չհաջողվեց այդ կոնսոլիդացիան ապահովել։ Շատ պարզ պատճառը, որովհետեւ երբ որ ես հայտարարեցի, մենք հայտարարեցինք նշաձողի իջեցման մասին, ընդ որում դրա վերաբերյալ նախնական կոնսուլտացիաներ ունեցած լինելով Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ։ Դրանից հետո Լեռնային Ղարաբաղում հենց նշաձողերը մի քիչ էլ ավելացրեցին խորհրդարանի հայտարարություններով, քաղաքական ուժերի հայտարարություններով եւ այլն, եւ այդպես շարունակ։ Իր վերջին ասուլիսում Պուտին ասում է, որ այդ Հայաստանը հրաժարվեց Ղարաբաղից, դուք հայտարարեցիք, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, ընդ որում անակնկալ տեղյակ չպայելով Ռուսաստանին այդ մասին։ Գիտեք, նախ այդ թեման էլի շատ քննարկվել է առնվազն 2022 թվականի սեպտեմբերից հետո։ Բայց եկեք process-ները իրոք գույքագրենք, փաստացի գույքագրենք։ 2020 թվականի նոյեմբերին եւ դեկտեմբերին Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Այդ հայտարարությունները հրապարակային են, այդ հայտարարությունները այսօր էլ կան սոցիալական ցանցերում, եթե չեմ սխալվում։ Հայտարարությունները վիդեո տարբերակի մասին են։ Ես այդ հայտարարությունների մասին, որ Ռուսաստանի Դաշնությունը այդպիսի հայտարարություն է պատրաստվում անել, իմացել եմ մամուլից։ Սա 2020 թվականի նոյեմբերը եւ դեկտեմբերն են։ Եվ այդ հայտարարությունը իմ ընկալմամբ հակասել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությանը։ Հաջորդը 2021 թվականին տեղի ունեցել Սոտ Խոզնավարի իրադարձությունները։ Այսինքն Ադրբեջան ներխուժել է Հայաստանի Հանրապետության տարածք, մենք բնականաբար այդ հարցով դիմել ենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը եւ Ռուսաստանի Դաշնությանը, ընդ որում յուրաքանչյուրի հետ մենք երկու եւ հապկի հետ առանձին է Ռուսաստանի հետ ունենք այլ իրավապայմանագրային բազա, տեղի ունեցել զրո արձագանք, ընդ որում ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել Էլի Սոտ Խոզնավարի դեպքերի վերաբերյալ։ Ես այդ ժամանակ հրաժարական եմ տվել, ազգային ժողովը լուծարվել է եւ նշանակվել է հունիսի 20-ին ընտրություններ, այսինքն իմ հրաժարականը, եթե չեմ սխալվում, ուժի մեջ է մտել մայիսի 10-ին կամ 11-ին։
Դրանից հետո Հայաստանը այցելել Ռուսաստանի կամ այդ օրերին Հայաստանը այցելել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը, Երևանից մեկնելա Բաքու, Բաքվից մեկնելա Մոսկվա, Եվ դա ուղղակի ժամանակագրություն է ասում, ոչ մի բան նկատի չունենալով։ Եվ տեղի ունեցել Սոթ Խոզնավարը։ Մեծ էր հավանականությունը, որ Հայաստանի կառավարությունը, ասենք, այլ ռեակցիա կտար, ինչի բերումով Հայաստանում ընտրություններ տեղի չեր ունենա, ինչը փաստացի կնշանակեր Հայաստանի Հանրապետության լուծարում։ Մենք հասկանում ենք, չէ՞, դրա քաղաքական հետևանքները։ Այն ժամանակ մեզ շատ մեղադրեցին, որ մենք այս չենք անում, այն չենք անում, Բայց մենք հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետության լուծարման խնդիր է դրված։ Զրո արձագանք Հապկից եւ զրո արձագանք Ռուսաստանից։ Ընդ որում այն ժամանակ էլ մեր ընդդիմությունը էլ ինչեր էր ասում։ Լավ չեք դիմել։ Այս հոդվածի փոխարեն դիմել են այն ուրիշ հոդվածով, դրա համար էլ ռեակցիա չի եղել։ Եվ կար ուրիշ մեղադրանք, որ Հայաստանի բանակը չի կռվել, ինչի՞ պետք է Հապկը կռվեր։ Դրանից հետո տեղի ունեցան 2021 թվականի նոյեմբերի իրադարձությունները։ Այդ ժամանակ Հայաստանի բանակը կռվեց, էլի զրո արձագանք Հապկի կողմից և Ռուսաստանի կողմից, որից հետո տեղի ունեցավ 2022 թվականի փետրվարին Ռուսաստանի և Ադրբեջանի միջև հռչակագիր ստորագրվեց փետրվարի 22-ին թե 23-ին, որը ասում էր հետևյալը, որ Ադրբեջանի և Ռուսաստանի հարաբերությունները բարձրացվում են ստրատեգիական մակարդակի և միմյանց տարածքային ամբողջականությունը սահմանների անխախտելիությունը ճանաչելու հիման վրա, և ընդ որում կողմերը պարտավորվում են չկատարել այնպիսի գործողություններ, որոնք մյուս կողմի մեկնաբանությամբ հակասում են իրենց ազգային շահերին, որից հետո տեղի ունենում փառուխի իրադարձությունները Լեռնային Ղարաբաղում զրո արձագանք ռուս խաղապահների կողմից, որից հետո տեղի ունենում 2022 թվականին Իմիչայելոց, հետևյալն է տեղի ունենում Խավայևն է գալիս տարածաշրջան առաջարկներով, և այդ առաջարկների մեջ հետևյալն է, որ եկեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը հետաձգենք։ Մենք ասում ենք, համաձայնենք, Խավայևը մեզ հանձնում այդ փաստաթուղթը օգոստոսին, և գնում և Բաքվում հանձնում այդ փաստաթուղթը, որից հետո հաջորդ անգամ Խավայևը գալիս է Հայաստան տարածաշրջան 2022 թվականի սեպտեմբերի 11-ին կամ 12-ին, սկզբից գնում է Բաքու, Իմիչայելոց մենք ասում ենք, որ մենք համաձայն ենք ի հեճուկ էս նախընթաց իրադարձությունների, եթե այսպիսի առաջարկություն է բերվում, մենք համաձայն ենք այս առաջարկությանը։ Ադրբեջանը մերժում է այդ առաջարկությունը, սա ոչ պաշտոնապես, և պաշտոնապես պատասխան ստանալու համար Խավայևը տարածաշրջան է գալիս 2022 թվականի սեպտեմբերի 11-ին թե 12-ին, սկզբից Բաքու է գնում և հետո գալիս է Երևան 2022 թվականի սեպտեմբերի 12-ին կամ 13-ին, այսինքն երբ որ Խավայևը ժամանում է Հայաստանի Հանրապետություն, տեղի ունենում Ադրբեջանի հարձակումը Հայաստանի վրա, էլի զրո արձագանք Ռուսաստանի կողմից, իհեճուկս մեր պաշտոնական դիմումների, և զրո արձագանք Հապկի կողմից։ Ընդ որում զրո արձագանք, ասելով ես նկատի չունեմ, որ արգոս նախարարության խոսնակը չի մեկնաբանել իրավիճակը, հասկանալի է, չէ՞, որ ես արձագանք ասելով նկատի ունեմ պայմանագրերով նախատեսված անվտանգության ապահովման աջակցության հարցում արձագանք, և 2022 թվականի հոկտեմբերի 6-ին մենք արձանագրում ենք Ալմատի հռչակագրի հիման վրա Ադրբեջանի հետ խաղաղության գնալու մեր պատրաստակամությունը, և
մենք արձանագրում ենք այն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, ինչ որ արձանագրել է Ռուսաստանը իր եւ Ադրբեջանի միջեւ, այսինքն Ալմատայի հռչակագրի դրույթների վերահաստատում է տեղի ունեցել։ Եվ դա միակ միջոցներ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերահաստատելու։ Պատճառահետևանքային կապեր ես կարողացա նկարագրել։ Այսինքն ըստ էության, ի՞նչն էր ՀԱՊԿ-ի հետ կապված պրոբլեմը։ Պարզվեց, որ հավաքական անվտանգության պայմանագրի հետ կապված պրոբլեմը ինչի մեջ էր։ Դե իրենք ասում են, մենք գանք դիտորդներ լինեն։ Ասում ենք, դիտորդներ գան ի՞նչ անեն։ Պատասխանը չկա։ Եվ երկրորդը, մենք ասում ենք, հավաքական անվտանգության պայմանագրի պատասխանատվության գոտին ֆիքսեք, Հայաստանի Հանրապետությունը ՀԱՊԿ անդամա, չէ՞։ Հայաստանի Հանրապետությունը նշանակում է ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտի է։ Ֆիքսեք, որն է այդ պատասխանատվության գոտին։ Որովհետև մենք ունենք իրավիճակի հետ իրավիճակ, երբ որ այդ պատասխանատվության գոտին խախտվել է, ընդ որում մենք այս ընկալումը մենք չենք առաջարկել։ Մեր պայմանավորվածությունների հիմքում եղել է այն, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը կարմիր գիծ է ՀԱՊԿ-ի և Ռուսաստանի Դաշնության համար։ Մենք ասում ենք, կարմիր գիծը խախտվել է։ Իրանք ասում են, չէ, ոնց որ թե կարմիր գիծը չի խախտվել։ Ասում ենք, շատ լավ, ես թուղթ ես գրիչը, մի հատ գծեք գիծը կարմիր։ Ձեր ասած կարմիր գիծը որտեղով է անցնում։ Ընդ որում ասում ենք, մեր մեկնաբանության հետ համաձայն չեք, եթե համաձայն չեք, խնդիր չկա։ Խնդիր չկա, դուք ձեր ձեռով գցեք այդ կարմիր գիծը։ Հասկանանք այդ կարմիր գիծը որտեղով, ասում են, իրենք ասում են, չենք կարա այս կարմիր գիծը գցենք։ Այն նշանակում է, դուք Հայաստանում կարմիր գիծ չունեք, դուք Հայաստանում գալիս եք, ի՞նչ անեք։